փոքրիկների համար ամանորյա հեքիաթն արդեն սկսված է։ Լույսեր, ձյուն, հեքիաթի հերոսներ ու վերջապես ծմերպապ ու նվերներ, այն ինչ պետք է տոնական տրամադրության համար։ Ամանորին ընթերաջ Ալավերդու մշակույթի կենտրոնում ցուցադրվեց Կարմիր գլխարկի ու գայլի ամանորյա արկածները տիկնիկային ներկայացումը, այն ACP ընկերության նվերներ Ալավերդցի փոքրիկներին։ Մենք բացի մեր աշխատակիցների երեխաներին հրավիրել ենք նաև քաղաքի բնակչության երեխաներին, ինչպես նաև Թեղուտ Փակ Բաժնի դերական ընկերության աշխատակիցների երեխաներին։ Ներկայացումս դուր է գալիս։ Ամենաշատը ո՞ր հերոսին ես հավանում։ Կարմիր գլխարկը։ Գայլը։ Դե որտե՞ղ ինքը պարում է։ Երեխաներին տոն նվիրելը դարձել է ընկերության բարի ավանդույթը։ Փոքրիկները տուն գնացին ոչ միայն գեղեցիկ տպավորություններով, այլև քաղցրավենիքով, որը ներկայացման ավարտին նրանց համար բերել էր ծմեր պապը։ Մենք փորձում ենք ACP ընկերությունը տնօրինության եւ արմյութենական կազմակերպության հետ միասին փորձում ենք ավելի հետաքրքիր, ավելի աշխույժ մթնոլորտ ստեղծել մեր բնակիչների, մեր աշխատակիցների, երեխաների համար։ Ներկայացումը դիտեցին եւ նվերներ ստացան նաեւ Թեղուտ գյուղի 30 փոքրիկներ։ Մարինե Սարյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։